Ողջույն սիրելի թիմակիցներ, սիրելի հետևորդներ, լավ երեկո եմ բոլորիդ մաղթում։ Ինչպես եւ խոստացել էի, այսօր մեզ սպասվում է շատ հետաքրքիր զրույց, որը նախ եւ առաջ քննարկենք մեր գերազանցիկներին, մեր նախորդ կատալոգը ճամփոփենք, բարի երեկո, ապա ծանոթանանք այս գործող կատալոգի նորույթներին, մեր ֆիրմայի կողմից հիանալի առաջարկներ ունենք, որոնց շտապում եմ ձեզ մատուցել, եւ ապա իմ խոստացած ճշտի Տոմ Շրայդերի լիդերի վերլուծություն կանենք։ Հուսով եմ, եթերը ձեր համար հետաքրքիր կլինի։ Ես առաջարկում եմ վերցնել թեյ, սուրճ, նստել, շնորհակալ եմ Լույս ջան, ու բոլորս վայելենք մեր լավ երեկոն։ Ուրեմն նախ եւ առաջ ուզում եմ ձեր հետ ամփոփել նախորդ ճատալը, բոլորը այն մարդիկ, ովքեր դեռ չգիտեն, ինչ նպատակ ունի իմ ակտիվությունը Facebook-ում, ինչի համար եմ ես եթերներ մտնում եւ ինչի է ուղված այս ամբողջ աշխատանքը։ Ես Սվետան եմ Պալյան, տնտեսագետ հաշվապահ մասնագիտությամբ, մագիստրոս, ունեմ երկու բարձրագույն կրթություն՝ լեզուների իմացություն, կամավորական հարուստ Caritas եւ World Vision բարեգործական ընկերություններում, մարքետոլոգի աշխատանք, պրակտիկ, եւ երկրով այն պահը, երբ այդ ամեն ինչը ես հասկացա, որ իշխան էր ինձ դիտելիք ու փորձ է տվել լավ կյանք ունենալու համար, լավ ապրելու, ճանապարհորդելու, մեքենա վարելու համար, նույնիսկ լավ տնտեսագետն ու հաշվապան Հայաստանում ստանում է 150-ից 200,000 դրամ։ Բոլորը գիտեք, որ դրանով հնարավոր չի շատ լավ ապրել, հա, եթե դու ունես բալիկներ, եթե դու ունես ծնողներ, եթե դու ունես ընտանիք։ Պատճառներից մեկը դա եղավ, որ ես որոշեցի ընդունել մի այնպիսի առաջարկ, որը գալիս է շատ շատերիդ, այսպիսի մի հատ երկար նամակ էր, միացեք օնլայն պրոյեկտին, դուք հնարավորություն կունենաք լիքը փող աշխատել, ամեն ինչ օնլայն է, ոչ մի վաճառք, բում, ոնց հնարավոր, ասում եմ ինչ ֆիրմա է, Faber-Lite, ոնց է հնարավոր Faber-Lite-ում վաճառք չլինի, որտեղ իմ տեսած ոլորտներում, իմ տեսած մարդիկ Faber-Lite-ում վաճառք են անում, եւ ես չէի պատկերացնում, որ ոնց կարելի է օնլայն փող աշխատել, հա, չէ որ իմ հայրիկը, իմ պապիկը, իմ ծնողները բոլորը գնում են աշխատանքի, այսպես ասած, լուրջ աշխատանքի են գնում, աշխատում են 8-ից 9 ժամ ու հազիվ ստանում են մինիմալ աշխատավարձ, ոնց կարող եմ ես տանը առանց ներդրումների օնլայն փող աշխատել։ Այն որ լսում ես մի բան, որը քո տեսած իրականության հետ ոչ մի առնչություն չունի, ես գիտեմ, որ իմ լսարանի մեծամասնությունը ինքն էլ է զարմացել, այսօր շատերն էլ նույն զարմանքով են ասում, ո Faber-Lite, ոչ, ես այդպիսի բաներով չեմ զբաղվում, ուզում եմ ասել, ես էլ այդպիսի բաներով չեմ զբաղվում, եթե իմ մեջ մտնեք, դուք կտեսնեք, որ ես վաճառական չեմ, ես կատալոգներով վաճառք չեմ անում, ես տոպրակներով վաճառք չեմ անում, այս բարձրագույն ճշտություն ունեցող մարդ եմ, որը եթե չլիներ այս պրոյեկտը, եթե ես չկարողանայի լինել բռնել հարստության ուղին, ամենայն հավանականությամբ ես դիմեի ասպիրանտուրա եւ հիմա բուհում դասավանդող կլինեի, այդ է ես իմ ապակայում տեսնում, եթե չլիներ սեփական բիզնես ունենալու այդ մոլուցը, որ ինձ տանում էր, որ ես հասկացա, որ ես պիտի աշխատեմ իմ համար,
Ես ստեղծված չեմ կատարելու հրամաններ։ Ես ստեղծված չեմ գնալու աշխատել, նստելու, ժամանակ մերցնելու ու ամիսը վերջանում է ոչ մի աճ, ոչ մի ձեռքբերում, ոչ որ քեզ չի ասում, «Թաքո շնորհիվ եղավ, դու դա կարողացար անել», դու էլ ոչ մի մոտիվացիա չունես, որ մի ավել բան անես, որովհետև դու ստանալու ես նույն մինիմալ աշխատավարձը։ Դու աշխատում ես քո շեֆի համար ընդամենը։ Ինչ բան է սեփական բիզնեսը, այդ միտքը ինձ տանում է, միշտ է ինձ ցածեջել։ Ուսանողական տարիներին ես մի նախագիծ էի մտածել, ես մանկական միջոցառումներ էի կազմակերպում, կազմակերպչական, ստեղծագործական մոտեցում, բայց եկավ մի պա, որ ես ավելի լայնածավալ ծրագրեր մշակելու համար ինձ գումար էր պետք, հա՞, գումար, որ ես կարողանայի հեճատի հերոսների զգեստներ դնել, աքսեսուարներ դնել, ու ես այդ գումարը չունեի, ու իմ պրոյեկտը այդպես էլ մնաց օդի մեջ, ընդլայնման հնարավորություն չունեցավ մենակ նրա համար, որ ես ֆինանսական ներդրում անելու հնարավորություն փաստացի չունեի։ Երբ ես ստացա այս պրոյեկտը ու հասկացա, որ ես կարող եմ սեպական բիզնես ունենալ, այն պահին, երբ որ ունեմ ես դրպանումը 0 դրամ, երբ որ աղջիկս 1 տարեկան էր, ես տանն էի ամբողջ օրը, փաստացի դու ֆինանսապես ճախում ունես ամուսնուց, ընտանիքից, դու սեպական ոչ ժամանակ ունես, որ դուրս չաս, ոչ գումար ունես, ոչ ինչ-որ բանի մեջ դնես, այդ ժամանակ եկավ այս պրոյեկտը ինձ, ես ամեն աստծո օր եմ օրհնում, որ ես եղա այն մարդը, որ ես չասեցի, օ, ոչ, միայն ոչ, Ֆաբրլիկ, գիտեք, ես այդպես բաներով չեմ զբաղվում, ես լուրջ աշխատանք եմ փնտրում, արդեն իմ փորձը ցույց տվեց, որ լուրջ աշխատանքը այն է, որով դու շատ ես, շատ աճելու, շատ վաստակելու հնարավորություն ունես։ Իսկ որն է սիրելի լսարան ձեր համար լուրջ աշխատանքը, խնդրում եմ իմ հետ կիսվեր։ Բարի երեկո։ Ես ընդունեցի այս առաջարկը ու ամեն աստծո շնորհակալ եմ, որովհետև այո, իսկապես առանց փող ունենալու ես դարձա ֆինանսապես անկախ հենց իմ տան մեջ, երբ որ ես իմ մի բալիկին էի խնամում, այդ ընթացքում երկրորդ աղջիկն ունեցա, մենք մեծ ընտանիք ունենք ու բոլորն աշխատող են, այսինքն երբ որ դու ճաշ ես պատրաստում, երեխաների մասին ես հորդանում, ես կարողացա 2.5 տարվա իմ 0 դրամ երկամուտը հասնել ամսական 400 000 դրամի, այո, այդ թվերը ինձ էլ ժամանակին անհավանական թվում, ինձ էլ ժամանակին անհավանական թվում են բոնուսները, որ ֆիրման մեզ նվիրում է, բայց այսօր ես ձեզ այդ ամեն ինչը ձեզ կներկայացնեմ, լավ, գնացինք առաջ, ուրեմն նախ եւ առաջ ասեմ, որ մեր պրոյեկտը ստեղծվել է 4.5 տարի առաջ, մեր հիմնադիրը այս գեղեցկուհին է, Քնարիկ Խաչատրյանը, մի հրաշք անձնավորություն, որը հիմ դրեց բոլորիս կյանքը փոխելուն, հա, որոշեց, արեց, եղավ Անդրանիկ մարդը, որ հոսանքին հակառակ լողաց ու տարավ բոլորիս իր հետ, մենք արդեն տնօրեններում 35 հոգի ենք, այստեն արդեն պրոյեկտում 35 ին վաստակում է 350 000 դրամից ավել, սիրելիներս, այդ երկրամուտը ստանում են 21 օրը մեկ, եթե դուք որոշեք հաշվարկել, ինչպիսին լինի մարդու աշխատավարձ, եթե ինչ վաստակում է 21 օրում 350 000, ուղղակի հաշվարկեք նույն աշխատավարձ 30 կամ 31 օրվա համար, դա կլինի, չգիտեմ, որոշ մարդաս ունի կես տարվա աշխատավարձը, հա, ինչ են այս աստիճանները, այս աստիճանները իմ երազանքն են,
Ես գտնվում եմ այս տարշի դիրեկտոր փուլում, ինչը դա նշանակում է, որ ես տնորեն եմ պրոյեկտում և ունեմ ևս մեր տնորեն։ Դա նշանակում է հսկայական ապրանքաշրջանառություն, դա նշանակում է լավ եկամուտ, դա նշանակում է, որ ես արդեն ստացել եմ 1000 եվրո եկամուտ, պատրաստվում եմ մյուս եվրոները ստանալ ֆիրմայի կողմից նվեր, այստեղ ես ձեզ ծանոթացնեմ, ինչ կարող եք դուք որպես թանկարժեք տնորեններ ստանալ ֆիրմայի կողմից նվեր։ Սա մեր եկամտի սանդղակն է։ Գիտեք, շատ-շատեր ասում են, ես լուրջ աշխատանք ու ստաբիլ գումար եմ ուզում, ես չեմ ուզում կամ մի քանի ամիս աշխատեմ, նոր հասնեմ, հա, այս փողին, բայց եկեք հասկանանք, որ որոշ մարդիկ իրանց 40-45 տարի շարունակում են աշխատել 50,000, 60,000 դրամով և իրանց կյանքում ոչ մի բան չի փոխվում։ Եթե դուք այս պահին, մանավանդ այս պահին, երբ որ մարդիկ փաստացի իրենց ունեցած աշխատանքը կորցնում են։ Ես ականատես եմ եղել վերջերս մի քանի դեպքի, որը շատ իմ վրա հոգեպես ազդել է, երբ որ մարդը գիտի, որ ինչ աշխատանք ունի ու իրան թուղթ է տալիս, որ տնտեսական ճգնաժամի պատճառով ձեր հետ պայմանագիրը լուծարվում է։ Լուրջ աշխատանք լուծարվում է, այնինչ նույն պահին մենք սովորական տնային տնտեսուհին, ով բալիկներին է խնամում, շարնակում է իր եկամուտը բարձրացնել, որովհետև իր աշխատանքը ճախված չի, որևից է գնալուց, որևից է վիրուսից, աշխատանքը ճախված չի, ինչ-որ համաճարակային պայմաններից, այստեն գնում է ամեն ինչ իր հունով, հիմա ես ուզում եմ հասկանալ, այս պարագայում ում աշխատանքն է ավելի լուրջ, այն որ մարդիկ ամբողջ կյանքում ստանում են 50-60 հազար ու սպասում, թե երբ իրանց հեշտական ինչ-որ ճգնաժամի պատճառով դուրս չհրավիրեն աշխատանքից կամ թոշակի չհրավիրեն, ինչ-որ մի հատ դրիչի տուփ նվիրելով, թե այն աշխատանքը, երբ որ դու քո տանը նստած, աշխատում ես, բիզնես ես ծառուցում, այդ նույն բիզնեսը կարող ես ժառանգություն թողնել քո բալիկներին։ Այո, լուրջ աշխատանքը լուրջ եկամուտն է, իհարկե։ Ես ուրախությամբ ուզում եմ ներկայացնել մեր նորույթներից, մեր էկոլոգիապես մաքուր լվացքի փոշին և լարճահանիչը, որը մեր ֆիրման 10 դրամով նվիրում է բոլոր այն նորեկներին, ովքեր պատրաստվում են ներգրավել ընթացիկ կատալոգում և կատարել իրենց առաջին ակտիվացիոն պատվերը։ Ուշադրություն, այս կատալոգում վերջին անգամ գործում է արդյոք գնորդների համար, որսացեք պահը, եթե դու դրանցում ես ու հենց նույն օրը կատարում մինիմալ պատվեր, դուք ձեր պատվերի մեջ ստանում եք նաև այս հիանալի խոհանոցային փորձանմուշների հավաքածուն որպես նվեր ֆիրմայի կողմից։ Որսացեք պահը, դուք ժամանակ ունեք ընդամենը 21 օր, այսինքն մնաց 18 օր շտապեք։ Բոլոր այն մեր թիմակիցները, գնորդները, բոլոր մարդիկ, ովքեր օգտվում են մեր ֆիրմայից, դուք հնարավորություն ունեք այս ճատալքում ձեր տնումների դիմաց ստանալ այսպիսի զեղչի կտրոններ։ Ամառային զեղչերը սկսվում են, ձեր բերեք լիք կտրոններ, որ կարողանաք շահավետ տնումներ կատարել։ Սենսացիոն ես ասեի, նվեր ֆիրմայի կողմից ճշտին շեկեղը նվեր, այս ֆիրման ինձ անընդհատ զարմացնում է։ Ինչպես ստանալ այս 100% բամբակից Faberlic Home սպիտակեղենի հավաքածուն 10 դրամով, ինչպես ստանալ։ Ընդամենը 9-րդ ճատալոգից մինչև 11-րդ ճատալոգ յուրաքանչյուր ընթացիր ճատալոգի ընթացքում դրանցեք և արդիվացրեք 3 և ավելի
Norech, ովքեր ճանցնեն իրենց առաջի քայլը։ Դուք այդ ընթացքում կատարեք 25 անձնական ծավալ և 12-րդ կատալոգում այս էքսկլյուզիվ սպիտակեղենի հավաքածուն, որը վաճառքի ընթացքում ենթակա չի, դուք ստանում եք ֆիրմայի կողմից 10 դրամով։ Շատերը նախորդ շրջանում ստացան սրբիչները նվեր, հիմա անկողինը ձեզ է սպասվում, ոտքի կանգնեք, նվեր ստացեք, հրավիրեք ձեր հարազատներին օգտվել լավ պրոդուկտից, նվերներ ստանան ու դուք էլ ստացեք այսպիսի հիանալի նվեր։ Եվս մի հիանալի նախագիծ, ես Մարիամ սոցիալական նախագիծը ֆիրմայի կողմից հերթական բոմբային անվճար դասընթացն է, որտեղ յուրաքանչյուր կին կարող է բացահայտել իր համար նոր հնարավորություններ։ Առաջատար ռուս փորձագետները կօգնեն առաջ մղել կյանքի 8 ոլորտները. ինքնազարգացում, կարիերա, գեղեցկություն, առողջություն, հարաբերություններ, երեխաների դաստիարակություն, ընկերներ և ֆինանսներ։ Բոլոր այս ոլորտները կարևոր ներդաշնակության ու զարգացման համար շատ են կարևոր, ու այս դասընթացը կօգնի յուրաքանչյուր կնոջ գտնել հավասարակշռության անիվը այս ոլորտներում։ Դասընթացին մասնակցելու համար պարտադիր կետեր կան, եթե դուք դրանցված եք նախարտում, դիմեք ձեր անմիջական նաստավնիկներին, եթե դրանցված չեք, դիմում եք ինձ, ես ձեզ կօգնեմ մասնակցել դասընթացին։ Ընդ որում, դասն անցնելուց հետո դուք կարող եք մասնակցել հետևյալ մրցանակների խաղարկությանը։ Խաղարկվում են 100 հավաքածու Faber-Lite-ից, 8 հավաքածուներ Faber-Lite-ից մաշկի խնամքի և դիմահարդարման միջոցների համար, և ուշադրություն, 8 հզոր անձնական փոշեկուլ։ Սիրելի ճանաչ, ոտքի ճանաչ, որոշեք, որ դուք արժանի եք, որպեսզի ձեր հավասարակշռության անիվը պտտվի ձեր օրդին, դուք ստանաք լիքը գիտելիքներ ու դուք շահեք այս հիանալի նվերներից որևիցը մեկը։ Իհարկե մեկնարկային ծրագրի նվերներին բոլոր դեք ծանոթ, ծանոթ եք, որ այստեղ ստանում են զեղս չեր, ստեղ յուրաքանչյուր մարդ իր գնումների դիմաց ստանում է լիտրը բոնուսներ և կուտակում է միավորներ Faber-Lite կլուբում և փոխարինում դրանք նվերների հետ։ Լսարանում կա մարդ, ով չգիտի, թե ինչու ցանցային ընկերություններից ընտրել Faber-Lite ընկերությունը։ Հատուկ այն մարդկանց համար, ովքեր առաջին անգամ են լսում ինձ, շատ արագ հաճիճ ասեմ, որովհետև միակ ցանցային ընկերությունն է, որտեղ հնարավոր է քո սեփական բիզնեսը ժառանգել քո սերնդին։ Ուղևորություն, արտասահմանային երկրներ, ոսկե տնօրեն և բարձր տնօրենների կոչման դեպքում։ Այս տարի բոլոր հաստատված տնօրենները ֆիրմայի հաշվին ամուսիների հետ գնում են Թուրքիա բարձրակարգ հյուրանոցում մոտիվացիոն ծրագիր անցկացնելու պլյուս հիանալի հանգիստ։ Ֆիրմայում գործում է մայրական բոնուս, այսինքն բացի երկրամտից ֆիրմայում մայրիկը, փոխտնօրեն և բարձր աշչանի մայրիկը ստանում է մայրական բոնուս 1000 եվրոյի չափով։ Միակ ընկերությունն է, որ ժամանակին վճարում է հարկերը։ Ընդ որում, Հայաստանում եզակի ընկերություններից մեկն է, ով դրանցված է պետ ռեգիստրում։ Մենք մեր երկրամուտները ստանում ենք բանկից, վճարում ենք հարկեր, քանի որ անատ ձեռներից ենք բացում, որպես անատ ձեռներից ստանում ենք ստաժ։ Մեր ֆիրմայում, կոնկրետ մեր թիմում յուրաքանչյուրը ստանում է այնպիսի ուսուցում, որ հնարավորություն է տալիս ստանալ մեկ տարի ժամկետում դառնալ տնորեն։ Ես կարող եմ իմ թիմում ասել, իմ թիմում ես ունեմ պլան, որը արդեն մեր հոգու դարձրեց տնորեն։ Ես ունեմ աղջիկներ, որոնք էլի նույն պլանով շարժում են և գնում են դեպի տնորենի ստատուս։ Եվս մեր անգամ շնորհավոր ենք մեր Իշտոյան Մարուսյային, ով մեր տարի դրանցվել է Մարուսյան 2018
8 չէ 19 թվականի փետրվարին Մարուսյան տնորեն բացեց համար երկրորդ տրատալրում, այսինքն 2020 թվականի հունվարին, դեռ մեկ տարին չէր լրացել, ու մենք պատրաստվում ենք արդեն տնորեններ ունենալ Մարուսիայի թիմում և իմ մյուս խոշոր լիդերները նույնպես նույն ճանապարհն են բռնել. Շնորհավոր ենք մեր Խաչատրյան Արևիկին, ավագ կոնսուլտանտ, հրազդան, Եռանդուն Խելացի մայրիկ, վստահելի գործընկերուհի Ելենա Առաքելյանի թիմից, Ավետիսյան Մարիամ, ավագ կոնսուլտանտ, Էջմիածնից, բազմազավակ մայրիկ, Խելացի կին, Ելենա Առաքելյանի թիմից, շնորհավորում եմ Մարիամ ջան, Մուրադյան Չնարի, կոնսուլտանտ, քաղաք Երևան, Նաստավնիկ Առաքելյան Ելենա, տեսնում եք մայրիկ է, ով աշխատում է, ով դնում է իր առաջին քայլերը բիզնեսում, Ղազարյան Աննա, քաղաք Երևան, կոնսուլտանտ, համար ուժեղ, ակտիվ ու նպատակասլաց մեր բժշկուհին որոշում է մեծ հաջողությունների հասնել նաև բիզնեսում։ Մեր գեղեցկուհի Աննան մեր Մելինեի և Նարինեի թիմից է, ես համոզված եմ, որ դու Խելացի գտնվես և կհաջողես նաև բիզնեսում։ Բաղդասարյան Արփինե, Գորիս, ավագ կոնսուլտանտ, Արփինեն շատ պատասխանատու, Խելացի ճկուն մարդ է, մեր Մարիամի և Արփինեի թիմից էր, շատ արագ հասկացավ բիզնեսը և անում է իր առաջին քայլերը։ Արփին ջան, ես երազում եմ այն օրվա մասին, երբ մենք Գորիսում կբացենք քոր գրասենյակը սեփական։ Մեր Հովանեսյան Էլմիրան, լիդեր, հրազդան, ճիշտ գրագետ մանրավաճ, լեզուների իմացությամբ, նա տանն է պարապում անգլերեն ընդունելության ունեցող բուհական ծրագիր է բերում աշակերտներին, որպեսզի բուհ ընդունվեն, ու նաև այս բազմազավակ մայրիկը իրեն փորձում է նաև բիզնեսում։ Ալեքյան Նարե, կոնսուլտանտ, Վրաստան, այս արևային ազնվորությունը, երկրով հաստատավ բիզնեսը ու ամեն օր մի քայլ անում է դեպի առաջ, այն որ ասում են, «Վա, այսիշ լավ ծրագիր է, բայց դներեք, ես Հայաստանի չեմ, սիրելիներս, պարտադիր չի լինել Հայաստանից, մենք համագործակցում ենք 42 երկրներում». Եվ անկախ նրանից, որտեղ եք դուք ապրում, մենք կարող ենք ձեզ օգնել ստեղծել ձեր բիզնեսը։ Ապրես Նարջյան, արևային աղջիկ, մեր հերիք Նազր Գրիգորյան, կոնսուլտանտ, Խելացի դրակետ գործընկերուհի, ով ունի մեծ նպատակներ, ես հավատում եմ, որ հերիք Նազր, որ այսպես արագ ճկում արձագանքում է, հասկացել է ու անում է այս բիզնեսը։ Մաթևոսյան Սիմա, կոնսուլտանտ, Արմավիր, Խելացի ջան, հստակ գիտի ուր է եկել, ինչի համար է եկել։ Այս Սիմայի պատմությունը մի քիչ պատմեմ, լինում են, չէ, որ մարդու հետ ծանոթանում ես ինտերնետում ու համարյա շաբաթից ավելի չի ստացում իր հետ ճապնվել, ես եմ զանգում, իրան հարմար չի, ինքն է զանգում, ինձ հարմար չի։ Ու շատ քիչ է լինում անկեղծ, որ ես նման մարդկանց ճրճին եմ զանգում, որովհետև ասում եմ, թե եթե մարդում փող պետք լինի, ինքը արդեն հստակ գիտի ի մեջում երևում է, որ ես ռեալ մարդ եմ, ռեալ բիզնես եմ առաջարկում, ուզում է թող զանգի սովորեցնեմ, հա։ Մի խոսքով Սիմային շատ դժվար մենք իրան շտտանք, ու հետո արդեն երբ որ ես հասկացա այս ճնոջ ուժը, իր պոտենցիալը, միշտ ասում Սիմ, գիտես չէ, որ չգիտեմ ինչից է, որ ես քեզ երրորդ անգամ զանգեցի, դա բացառիկ դեպք է, բայց փաստորեն իմ լիդերական, այսպես ասած, հոտառությունը ինձ չդավաճանեց, և ես շատ ուրախ եմ, որ գտա մեր Սիմային, մեր Մխիթարյան Նարինեն, շատ խելացիկին, համարցակ, ես վստահ եմ, որ ինձ հասնելու է շատ բարձունքների, մեր Մարտիրոսյան Նարինեի թիմից է, մեր Տաթևը Գաբրիելյան, Շիրակի Մարս, կոնսուլտանտ,
Նարինե Մարտիրոսյանի թիմ, իմ Արփինեն, իմ խելացի ապակա տնորենը, ով շատ կարճ ժամանակահատվածում եկավ, սկսեց գործողություններ անել և մարդը հասել է ավագ լիդերի ստատուսին. Արփին ջան, ես առանց մի վարքյան կասկածելու քեզ աշնանը տնորենի ստատուսում եմ տեսնելու ջան. Ավետիսյան Մարիամ, իմ խելացի համեստ գործընկերուհի, Գյումրիից երկու բալիկի մայրիկ, ինքը ևս հաջողության ճանապարհին է, ուժեղ մարդ, հստակ գիտի ինչ է ուզում պարտաճանաչության մարմնացում, այն որ Մարիամի մոտ ամեն ինչ գծած է։ Ապրես Մարջան, շատ ուրախ եմ, որ հենց դու ինձ գրեցիր ու միացար մեր թիմին։ Այ, հիմա ուրեմն ես ձեզ ներկայացնեմ մի շատ կարևոր փաստը։ Ես միշտ իմ հանդիպումներին շերտը տնում եմ նորեկների վրա, նոր մարդկանց վրա, այն հանգամանքի վրա, որ նոր մարդիկ գալիս են, մոթիվանում են ու լավ աշխատում հասնում ձեռքբերումների։ Քանի որ այսօր խոստացել եմ ձեր հետ քննարկել Տոմ Շրայդերի լիդերներ ճիշտը, հենց այդ առումով ես ուզում եմ ձեզ ներկայացնել իմ ամբողջ ուժի գաղտնիքը։ Ես անվանել եմ այսպես իմ թիմի գեներալները, ես առաջին 8-ին եմ ընտրել, բայց այս գեներալների տակ էլի լիքը գեներալներ չան, ուղղակի թուղթը հնարավորություն չէր տալիս ավելին ընդլայնել։ Յուրաքանչյուր լիդեր, հատկապես ցանցային մարտիցինքում հարուստ է իր լիդերներով։ Այս մարդիկ իմ թիմի ուժն են, այս մարդիկ իմ թիմի շարժիչն են։ Հիմա ես բացատրեմ ինչու գեներալներ։ Գեներալներ այստեղ էր։ Համոզված եմ, որ այստեղ է։ Ուրեմն հիմա եկեք անդրադառնանք ու մեկնաբանեմ ինչու եմ ընտրել հենց այս ճիշտը և ինչու եմ ուզում ձեզ ծանոթացնել այս ճշտի հետ։ Որպեսզի պատկերացնեք ինչի մասին եմ խոսում, ես ուզենայի դուք տեսնեք այս նկարը։ Գեներալներ ու լիքը զինվորներ, հա՞։ Որը կընտրեք, ես ուզենայի դուք խոսեք այս մասին, ես ուզում եմ հենց այս պահից սկսած իմ լսարանը առավել ակտիվ լինի, մենք հիմա սկսում ենք ճշտի քննարկումը, իմ կոնկրետ թիմի աղջիկները շատ լավ ծանոթ են ճշտին, մի քանի անգամ մենք սեմինար ենք անցկացրել, համոզված եմ շատ չատերն է ճարտացել այս ճիշտը, Թոմ Շրայդերի լիդերներ շատ են խոսում դրա մասին։ Ուրեմն տեսեք, յուրաքանչյուր ցանցային ընկերություն ցանկանում է ստեղծել ընդարձակ ինչ-որ միամ կազմակերպություն ու հիմնական նպատակը շատ առաջնորդներ ունենալն է։ Սպես ասած, դու յուրաքանչյուր մարդով գտնվում է ցանցային բիզնեսում, կարող է շատ-շատ մարդիկ հրավիրել բիզնես, այսպես ասած շատ-շատ հրավիրել կոնսուլտանտներ, հա՞։ Բայց մենք բոլորս հասկանում ենք, որ մեր բիզնեսի հիմքը, մեր հաջողությունը կախված է նրանից, թե մենք ինչքան լիդերներ ունենանք թիմում, այսինքն մենք ինչքան գտնողներ ունենանք մեզ, մեր թիմում, հա՞։ Ուրեմն որտեղից ենք սկսում։ Առաջին հերթին հասկանում ենք ոնց տարբերակել պոտենցիալ ունեցող լիդերին, ինչպիսի հատկություններ պիտի ունենա։ Ես կխնդրեի գեներալներ, այո, գեներալներ են պետք մեզ, այսինքն Շրայդերի համեմատությունն այսպիսին էր, գեներալները առաջնորդներն են, լիդերներն են,
իսկ զինվորները իր ներդրությամբ դրանք կոնսուլտանտներ են, դիստրիբյուտորները։ Ըստ ցես, որոնք են մեր բիզնեսում առավել արդյունավետ։ Ասենք, այո, միջազգային առաջնորդ ունենալը գուցե հսկայական առավելություն է, բայց մի գուցե 100 դիստրիբյուտորը կարող է օգնել, օրինակ, շատ ավելի արագ ծավալ ապահովել ու բոնուսների հասնել, ինչ կարծիքի եք դուք։ Գիտեք, խնդիրն ինչում է, որ եթե մենք մեր խումբը ստեղծենք 100 դիստրիբյուտորներից, մենք անընդհատ պիտի դիստրիբյուտորներին փոխարինենք, որովհետև կոնսուլտանտ, հա, զինվոր ասենք, զինվորները մեր բիզնեսում այնքան են, որքան իրենց այս ամեն ինչը, ինչքան օգուտ չթաղեն, հա, բիզնեսից։ Եթե վաղը ինչ-որ մի վաճառողի, ով այսօր զբաղվում է այս ֆիրմայում վաճառքով, վաղը հրավիրեն մեկ այլ ֆիրմա, որտեղ նրանց ինչ-որ մի հատ նվեր ավել կտա, իրանք բնականաբար գնան այդ ֆիրմա, ճիշտ է։ Ու ամբողջ հարցն այն է, որ դուք որպես թիմի ղեկավար պիտի գտնեք նրանց փոխարինողներ։ Ես մի հատ էսպիսի օրինակ բերեմ հենց ճշտից։ Ուրեմն, պատկերացրեք, ձեր երկրում բռնակալ էր, դուք լավ ապրում եք, ուներ ձեր սեպական բանակը և 5 հավատարիմ գեներալները, ոնց որ ես իմ 8 գեներալներին ձեզ ցույց տվեցի, ուրեմն դուք ունեք 100 հազարավոր բանակ, իհարկե գեներալները ձեր ղեկավարներն են, իսկ բանակը ձեր դիստրիբյուտորները, հա՞։ Մի գիշեր է գալիս, այնպես է ստացվում, որ հարցրվում են ձեր բանակի վրա, ու այնպես է ստացվում, որ ամբողջ զորքը բացակայում է, կեսին սպանել են, կեսին թողացել են ու մնացել են միայն ձեր գեներալները։ Որոշ ճգնաժամային պայմաններում, այսպես ասած, զինվորները, կոնսուլտանտները փախնում են այլ ֆիրմա, իրանց հեշտ է թողանալ, իրանց հեշտ է տանել այլ ֆիրմա, ձեր կողքին մնում են 5 գեներալները։ Ու հարց, կարող են ձեր 5 գեներալների օգնությամբ վերակառուցել ձեր բանակը։ Ես ուզում եմ լսել ձեր կարծիքները։ Շնորհակալ եմ, Զառաչյան։ Այո, իհարկե կարող եք դուք ձեր 5 գեներալներով նորից վերակառուցել ձեր բանակը։ Ահա թե որքան կարևոր են առաջնորդները։ Երբ ամեն ինչ սխալ է ընթանում և բոլորը լքում են խորտակվող նավը, միայն, այսպես ասած, հավատարիմ առաջնորդներն են ձեր կողքին մնում, ձեր հետ, ձեր ֆիրմայում, այնքան լավ մտքեր դրում, ես չեմ ասում, համ խոսել, համ ձեզ դրել։ Ու պատկերացրեք, հիմա լրիվ հաճառակ երևույթ, դու տարանում ես հաջորդ առավոտ և գտնում ես, որ ուներ 100,000 զինվոր, բայց ձեր գեներալները չկան։ Ու ձեր 100,000 զինվորը մի հատ խառնաշփոթի մեջ է, իրանք քայլում են, գուցե տերակում են իրար վրա, ծրվում տարբեր կողմեր, մի խոսքով մի հատ աղետային վիճակ։ Ու դուք հասկանում եք, որ գեներալները, առաջնորդները, ձեր ընտրած ոսչե լիդերները ֆիրմայում, այո, ձեր գեներալները ձեր հարստության հիմքն են։ Այդ իսկ պատճառով որոշ ցանցեր մի քանի տարվա աշխատանքից հետո կարող են հեռանալ բիզնեսի ակտիվ մասնակցությունից։ Այսինքն, ինչ են հասկանում, հիմքը լավ առաջնորդներ ունենալն է, հա՞։ Եկեք հասկանանք, Եկեք հասկանանք հետևյալ կետերը, քանի որ ես խոստացել եմ, որ այսօր կունենանք հետևյալ հարցերի պատասխանները։ Չսամանենք, որն է առաջնորդը, կհասկանանք,
ինչ երեք բնութագրիչ է տալիս Թոմ Շրայդերը առաջնորդին, ինչպես գտնել առաջնորդներ և ինչպես նրանց ուսուցանել, հա? Եկեք սկսենք ամենաառաջին կետից։ Անհրաժեշտ է որոշել, որն է առաջնորդը, ոնց կներկայացնեք լիդերին։ Ավելի ակտիվ խնդրում եմ, ոնց կներկայացնեք լիդեր հասկայություն, նոր լիդերը։ Լավ տարբերակիշ, առաջորեն պետք է ընտրել նոր գեներալ։ Մարդ, ում հետևից ուզում են գնալ ուրիշ տարբերակներ։ Նույնիսկ վայրի բնության մեջ առանց լիդերի հնարավոր չէ, որ ավելի դիտակ և հմուտ մեջ պետք է լինի։ Այո, համաձայն եմ։ Գիտեք ինչ, ուրեմն նույնիսկ մեծ լսարաններում, երբ որ հարց են տալիս, ով է առաջնորդը, շատ տարբեր պատասխաններ են հնչում, հա՞։ Առաջնորդը մի անձնավորություն է, ով ցրտում է սովորել ամեն ինչ հաջողության հասնելու համար, ով նվիրված է գործին, ով ուզում է վեր բարձրանալ, ով ուզում է բոլորին օգնել։ Թոմ Շրայդերը այս բոլորը միասին ամփոփելով վեր է հանել երեք կետ։ Ես հիմա կներկայացնեմ այդ երեք կետը ձեզ։ Շատ շնորհակալ եմ լավ կարծիքների համար, բոլորը ճիշտ է յուրովի, համաձայն եմ։ Առաջին սահմանումը, որ տրվել է Թոմ Շրայդերի կողմից, դա Տրեյսի կողմից առաջարկած հետևյալ նախատեսությունն է. առաջնորդները պրոֆեսիոնալ ուսանողներ են և միշտ ցրտում են սովորել բիզնեսում։ Այսինքն այն մարդիկ են, ով միշտ ճշտվում են, ով միշտ զարգանում են։ Հաջորդ սահմանումը, որ պարտադիր է, դա լիդերը կարիք չունի մոտիվացիայի և անընդհատ, հա, այդ իրան շարժելու, առաջ մղելու, լիդերը այն մարդն է, ով ունի նեշչին ուշ ու ամեն օր նրան չպետք է համոզել, որ ինքը պիտի հարուստ դառնա։ Ու հաջորդ կետը, որ Թոմ Շրայդերը առաջարկել է, դա հետևյալն է, լիդերը պետք է կարողանա շատ արագ լուծել իր առջև դրված խնդիրները։ Որ կետն է ամենաշատը հավանում։ Եկեք ընդհանրացնել, ով անընդհատ սովորում է, ինքնազարգանում է, ով կարողանում է շատ արագ լուծել իր առջև դրված խնդիրները, և երկրորդ կետը որն է, լիդերը անընդհատ չունի մոտիվացիայի և այսպես արթնացման կարիք, որ ինքը պիտի աշխատի։ Եթե դուք գտնում եք, որ ինչ-որ մեկը ունի այս երեք բնութագրիչները, ուրեմն նա ըստ Թոմ Շրայդերի ձեր լիդերն է, ձեր առաջնորդն է։ Լիդերը պետք է ունենա այս երեք հատկությունն էլ, աղջիկներ ջան։ Այստեղ մենք սահմանեցինք լիդերը։ Նրանք պրոֆեսիոնալ ուսանողներ են, ճարիք չունեն մշտական մոտիվացիայի,
նրանք հստակ գիտեն ոնց լուծել իրենց առջև կայացած խնդիրները։ Հաջորդ հարցը մենք պետք է քննարկենք որտեղից գտնել այդ լիդերներին։ Կա երկու ռեալ տարբերակ։ Առաջին տարբերակը քննարկվում է հետևյալը. տարբեր ֆիրմաներում, տարբեր ստրուկտուրաներում արդեն կան պատրաստի լիդերներ, ու նրանց ուղղակի, այսպես ասած, ուրիշի զարգացրած լիդերին պարզապես կարելի է կողանալ։ Ինչու եմ ես դեմ այդ մոտեցմանը, որովհետև այն մարդուն, ում կարելի է կողանալ, շատ հեշտությամբ ձեզանից էլ կողանան ցանկացած այլ առաջարկի դեպքում, հա՞։ Եվ հատկապես ցանցային բիզնեսում ես կողմ եմ, երբ լիդերին ստեղծում են զրոյից։ Ինչու է երբեմն շատ ավելի հեշտ լինում, երբ որ մեզ մոտ գալիս է տնային տնտեսուհին, ով գուցե չունի ճշտություն, որովհետև ինքը սպիտակ մաքուր թուղթ է, ինքը չունի համապատասխան փորձ, և կարող է անմիջապես դուբլիկացնել այն, ինչը շատ արդյունավետ է այս բիզնեսում, այլ ոչ թե անել այն, ինչ իր կյանքը կամ աշխատանքի վայրում են սովորեցրել։ Այո, գողացված մարդուն իհարկե կարելի է շատ հանգիստ էլի գողանալ։ Մենք իհարկե կողմ ենք լիդերին զրոյից ամեն ինչ սովորեցնելու, և հաջորդ կետը, որը Թոմ Շրայդերի ճշտի մեջ է քննարկվում, հետևյալն է. Ոնց ճռահել, որ այդ մարդը ձեր լիդերն է, հա, ոնց տարբերակել սովորական դիստրիբյուտորին լիդերից, որի հետևից մարդիկ ճգնան։ Ես կուզենայի ձեր պատասխանները լսել։ Ես հետո Թոմ Շրայդերի տարբերակը ձեզ ճասեմ։ Ուներ տարբերակներ։ Ես ինքը շատ բախվել եմ այս խնդրի հետ, այսինքն մարդիկ եկել են, ես իրանց սովորեցրել եմ համարյա այն, ինչ գիտեմ, ու մարդիկ հեռացել են բիզնեսից։ Իրանք ոչ օգուտ ստանալուց, ոչ էլ ես իմ սովորեցրածից օգուտ չաղելու, երբ ես ճիշտը իմ ձեռքը ընկավ առաջին անգամ, ես ընդամենը 1000 բալոնոց լիդեր էի, ու սա իմ համար շատ-շատ մեծ դաս է եղել։ Այո, Թոմ Շրայդերը առաջարկում է հետևյալը. ինչպես կարող էր պարզել, թե ով պետք է վերապատրաստվի, ով պետք է ստանա ձեր գիտելիքը։ Բոլորն էլ ասում են, հա, որ իրենք ուզում են գումար աշխատել, բոլորն էլ ասում են, այո, ես ամեն ինչ ճանեմ, ոնց հասցնել, որ այդ մարդը հենց ձեր փնտրած առաջնորդն է, անգամ պարզ է իր մոտեցումը, պետք է փորձարկեն յուրաքանչյուր հավանական առաջնորդի։ Ինչպես, ինչպիսին պետք է լինի այս թեստը։ Երեխեք, ենքան ուզում եմ բոլորից ճարտալ, բայց ես շեղում եմ ձեր նամակներից, հետո ճարտամ, լավ։ Թոմ Շրայդը առաջարկում է հետևյալը. Որևիցե ճիշտ, հանձնարարություն, վիդեո տվեք հավանական առաջնորդին, խնդրեք նրան, որ 3 օրվա ընթացքում ճարտա այս ճիշտը և կապ հաստատի ձեզ հետ, որպեսզի քննարկեք իր ճարտացածը։ Շատ-շատ իմաստալից բան փորձել եք այս մեթոդը։ Այո, այո, մենք հիմա այդ մասին չխոսենք։ Ուրեմն, այսինքն դուք մի հատ բանալի եք տալիս մարդուն, դա կլինի գիրք, դա կլինի վիդեո, ու այն մարդիկ, ով դերևս լույսը չբացված ձեզ հետ կզանգեն, ես նայել եմ այս վիդեոն, ես ունեմ այս հարցերը, այս մարդը ձեր ապարտը տնօրինն է լինելու։
Շատ շատերին դուք երկրորդ հետո 3-րդ հետո զանգելու է թե նայեցիր վիդեոն, հետ արտացիր ճիշտը։ Հազար մի պատճառ կբերի իսկապես, որպիսի համոզի ձեզ, որ ինքը ուղղակի ժամանակ չի ունեցել, իսկապես պատճառ ունի դա չանելու։ Այո, շատ լավ մեթոդ է, ես ինքս կիրառում եմ։ Ինձ զանգողներ շատ են եղել ու շատ են ու հանձնարությունը տալուց հետո ու ժամանակի ընթացքում ես համոզում եմ այս դրքի իսկության վրա, որ իսկապես անընդհատ զանգում է, հարցեր է տալիս, քո ճարիքն ունի այն մարդը, ով որ աշխատում է այս բիզնեսում։ Փորձարկումն անցանք հաջորդ կետը, ինչ սովորեցնել լիդերին։ Ընդհանրապես, ինչով է լիդերը տարբերվում սովորական դիստրիբյուտորից, ո՞նց կտարբերակեր, հա։ Ես կուզենայի իմ լսարանին լսել։ Ոչ թե վիդեո անի, այլ վիդեո նայի։ Դուք ո՞նց եք տարբերում սովորական դիստրիբյուտորին առաջնորդից։ Այսինքն դու մենք որոշեցինք ով է առաջնորդը, սահմանում տվեցինք, հասկացանք, որ լավագույն միջոցը լիդերին ստեղծելն է զրոյից, այսինքն դտանք այդ ճանապարհը, հիմա հասկանալ ինչ ուսուցանել այդ առաջնորդներին, դա շատ կարևոր հարց է։ Գիտեք հարցը որն է, այսպեսին տամ, ինչ գիտեն լիդերները, որ չգիտեն դիստրիբյուտորները։ Այսինքն տեսեք, երբ որ դուք սովորեցնում եք ամեն ինչ ապրանքի մասին, ընկերության մասին, ինչպես ստեղծել ցանց, ինչպես արդյունավետ հովանավորել, ինչպես գնորինակել համակարգը, չէ՞ որ այդ ամենով դուք պատրաստում եք լավ հմուտ դիստրիբյուտոր։ Իսկ ինչով է տարբերվում դիստրիբյուտորը նույն առաջնորդից։ Այո, համաձայն եմ, ուրիշ կարծիքներ։ Առաջնորդների և դիստրիբյուտորների իսկապես միակ տարբերությունը այն է, թե ինչպես են նրանք մոտենում տարբեր իրավիճակների և առաջացած խնդիրների։ Առաջնորդները լրիվ այլ կերպ են մտածում։ Իսկ ինչպես ենք մենք պատրաստվում անել դա, ինչպես ենք սովորեցնելու առաջնորդի մտածելակերպ, ունեք պատրաստի մեթոդներ։ Այո, համաձայն եմ։ Տեսեք, որպեսի պատկերացնել մարդը պատկերացնում է այդ ամեն ինչը, Տոմ Շրայդերի ճշտում մի հատ շատ հետարքիր առանցքային կետ կա։ Կազմեր խնդիրներ, անսպասելի խոչընդոտներ, իրավիճակների ցուցակ։ Ու միաժամանակ քննարկեր առաջնորդի մտածելակերպը և դիստրիբյուտորի մտածելակերպը։ Օրինակ, արդյոք կարևոր է դրական լինելը ցանցային բիզնեսում ըստ ձեզ։
օրինակ լինում է իրավիճակներ, մանավանդ այս տնտեսական ճգնաժամի ժամանակ, երբ որ զանգում ինձ ասում են, ինչ խփում են, պահեստում չկա, ահա որ դատարկ է պահեստը, ես հիմա ինչ պատասխան տամ, անհես է, ես էլ ես թավայից ուզում, իմ մոտ էլ առկա չի, այսպես ոնց հնարավոր աշխատել, հա՞։ Ըստ ձեզ դա դիստրիբյուտորի մտածելակերպ է, թե առաջնորդի։ Տեսեք, ուրեմն, դիստրիբյուտորը այս պահին մտածում է բացառապես իր շահի մասին և տեսնում է մեծ խնդիրը։ Առաջնորդը հասկանում է, որ իրավիճակը այս է, ոնց կարող է ինքն ներկայացնել համապատասխան իրավիճակը, որ դրական լուծում ունենալ, հա՞։ Զանգում են ինձ, ասում են, «Վա, ինչ խփում եմ, չճոփ», ասում են, «Պապիտի չլինի, ով կթողնի այսպիսի դներով այս որակի ապրանքը պահեստում, բա որ ասում էի առաջի օրը դնի»։ Շատ-շատ կարևոր է, մանավանդ երբ որ դուք շփվում եք ձեր լիդերների հետ, դա ավելի ակներև է տեսնել, թե ով ոնց է վերաբերվում տարբեր խնդիրների, հա՞։ Պահեստը չի աշխատում, դուցե ապրանքի մուտ չի չելինում, պատկա, որ կայթը լավ չի աշխատում, դրանք խնդիրներ են, որ փախում են յուրաքանչյուրս։ Այդ իրավիճակին ոնց են նայում տարբեր մարդիկ, խոսում են ինչը դիստրիբյուտոր է, թե իսկապես առաջնորդ է։ Իսկ ըստ ձեզ հնարավոր է փոխել մարդու մտածելակերպը։ Շատ-շատ են ասում են, թե ես չեմ կարող թոպես դրական տրամադրվել, ես չեմ կարող ամեն ինչին այդքան թեթև նայել, արդյոք դա թեթև նայելն է։ Արդյոք հնարավոր է մարդու մտածելակերպը փոխել։ Գիտեք, մեր ընդհանուր մտածելակերպը ձևավորվել է մեր ծնողների, ուսուցիչների, ընկերների, այն մարդկանց միջոցով, ում հետ շփվել ենք մեր ամբողջ գիտակից կյանքում, բայց նման տեսակետը խորը, շատ խորը թերություններ ունի, ու մենք բոլորս կարող ենք փոխել մեր մտածողությունը, եթե իսկապես ուզում ենք, բայց ինչպես համոզել մեր հավանական առաջնորդին, որ նրանք կարող են փոխել իրենց մտածելակերպը։ Դա կարելի անել օրինակների միջոցով, շատ-շատ հեշտ ու տեսանելի է օրինակների միջոցով ցույց տալ այդ ամեն ինչը իրենց։ Պատմության օրինակներ, ձեր նաստավնիկների փորձի օրինակներ, ձեր թիմակիցների օրինակներ, ովքեր փոխել են իրանց ինչ-որ սովորությունը, մտածելակերպն ու հաջողել են։ Տեսեք, մի հատ շատ-շատ լավ օրինակ է ճշտում բերվում, այդ միշտ իմ դաջվել հիշողության մեջ։ Մարդը քայլում է փողոցով, իր կողքից լավ թանկարժեք մեքենա է սլանում շատ մեծ արագությամբ, հարցում են, ինչ ես մտածում այս մեքենայի ղեկին նստած երիտասարդի մասին, ասում են, նա ցուցամոլի մեկն է, տես ինչ արագությամբ է վարում այս շքեղ մեքենան, և ով է իրեն թույլ տվել այսպես վարել, հա՞։ Հաջորդ պահին իրեն զրուշացնում են, որ փողոցային մի ծայրում հեծանվից ընկել է քո տղան ու այդ նույն երիտասարդ ամբարտավան տղան այդ իր արագությամբ քշում է, որ քո հեծանվից ընկած բալիկին հասցնի հիվանդանոց։ Արդյոք փոխվում է այդ մարդու վերաբերմունք այդ վատ երիտասարդի նկատմամբ ըստ ձեզ։ Արդյոք մեր ճշտի հերոսը փոխեց իր պատկերացումը այդ թանրաժեք մեքենայի ղեկին գտնվող դեռահասի մասին, իհարկե փոխեց։
Որովհետև իրավիճակը նույնն է, որովհետև երբ որ մարդը ստանում է լրացուցիչ տեղեկություններ, նա հնարավորություն ունի փոխելու իր տեսակետը, ու ցանկացած պահի հնարավոր է փոխել մտածողություն, եթե դու իսկապես ցանկություն ունես։ Հիմա, երբ ձեր հավանական առաջնորդը, երբ հասկանում է, որ կարող է փոխել իր մտածելակերպը, դուք պետք է օգնեք նրան դա անել, պետք է շեշտել ու ցույց տալ, որ գոյություն ունի մտածողության երկու ձև՝ առաջնորդի և դիստրիբյուտորի։ Եթե դուք ձեր մեջ սերմանեք առաջնորդի հատկություններ, առաջնորդի մտածողություն, դուք ունենաք առաջնորդության արդյունքներ։ Եթե կարծում եք, որ որպես դիստրիբյուտոր եք, չեք կարող հասնել այնպիսի տպավորիչ արդյունքների, ինչպիսին կարող է դա անել առաջնորդը, չէ՞։ Ամեն դեպքում բարձրացրեք նրանց անձնական պատասխանատվությունը իրենց գործի մեջ։ Դա նշանակալի թայլ է բիզնեսում։ Ուրիշ ի՞նչ խնդիրներ առաջ քաշեր, որ տարբերակեր դիստրիբյուտորը մարդը, թե առաջնորդ։ Ուրեմն, տեսեք, շատ միատ տիպուկ օրինակ, որ մեր բիզնեսում հատկապես շատ է հանդիպում, իմ հովանավորն ինձ չի օգնում։ Արդյոք այս խնդիրը չի առաջացնում դա աշխատանքի ընթացքում։ Ես անընդհատ լսում եմ դա, որ իմ հովանավորն ինձ չի օգնում, ես չեմ կարող լիդեր դառնալ։ Ես չեմ կարող նույնիսկ լավ դիստրիբյուտոր դառնալ, որովհետև իմ հովանավորն ինձ չի օգնում։ Արդյոք դա պատճառաբանություն է։ Իհարկե դա դիստրիբյուտորի մտածողություն է։ Եվ ահա մի հատ պատմություն հենց գրքից դուրս բերված։ Առաջին անգամ, երբ որ ես շփվեցի այս գրքի հետ, այս հատվածը իմ մեջ ահավոր շատ է տպավորվել։ Ուրեմն, տեսեք, շատ շատերը իրենց ուղղակի արդարացնում են, որ չունեն լավ հովանավոր, դրա համար չեն հաջողել։ Նույն ձևի լավագույն հովանավորի մոտ մի մասը շատ մեծ հաջողությունների է հասնում, իսկ մյուսները շարունակում են այդ նույն լավ հովանավորին փնովելով ասել, որ իրենք չհաջողեցին, որովհետև վատ հովանավոր ունեին կամ հովանավորն իրեն չի օգնի։ Ըստ ձեզ դա դիստրիբյուտորի մտածելակերպ է, թե լիդերի։ Դու անձամբ ճանաչում ես մարդկանց, ովքեր, օրինակ, ես շատերին գիտեմ, ովքեր պատճառաբանում են, որ իրանք լավ հովանավոր չունեն, դրա համար բիզնեսում չեն հաջողել, այնինչ նույն հովանավորի մոտ մարդիկ տնօրեններ են դառնում, արդյոք դա հովանավորից է։ Իհարկե ոչ, շնորհակալություն շատ կարծիքների համար, շատ լավ է ինֆորմացիոն սովորեցնել է լավատեսությունը, բայց շատ բաներ դա գալիս է մարդուց, և միակ տարբերությունը իհարկե դիստրիբյուտորի և լիդերի դա նրանց մտածելակերպն է, դա նրանց կողմնորոշումն է։ Ահա, շատ լավ օրինակ, տեսեք մեր Սոնա Հովանիսյանի օրինակը, մի մար հսկայական ես ասեի, զանգված բողոքում է, որ պետությունը վատ է, իրենց վատ են պահում, լավ կյանք չունեն, իսկ մյուս մասը
Այդ նույն պետության մեջ, այդ նույն ռեսուրսներով, այդ նույն արևիտակ ընտիշ կյանքի ապրում, առանց որևիցե մեջից, որևիցե բան պահանջելը, որովհետև պատասխանատվությունը դնում է ինքն իր վրա։ Այսօր յուրաքանչյուրիս կյանքը մեր անցյալում պատասխանատվության և անպատասխանատվության հետևանքն է։ Լիդերին կարելի է օգնել, բայց ցանկացած մարդ, ով կար ուզում է հաջողության հասնել, նա անպայման գտնում է ռեսուրսներ։ Այսօր ինտերնետում լիրն են նյութերը, հատկապես ցանցային բիզնեսում կապ չունի քեզանից քանի բարձր նաստավնիկին ում էլ որ դիմես, բոլորը պատրաստ են քեզ օգնելու, որովհետև սա բոլորի շահերից է բխում, բոլորը պատրաստ են քեզ օգնելու, ու դու միակ մարդն ես, ով ղեկավարում է, ով կազմավորում է քո կյանքը իսկապես, միակ մարդն ես, ով պատասխանատու է և քո հաջողության և անհաջողության համար։ Որպես ընդհանուր ամփոփում, ինչ վերցրեցիք այս դրքից, մեկական կետ կնշեք, ինչ վերցրեցիք այսօրվա հանդիպումից։ Ով է համարում, որ ինքը Թոմ Շրայդերի ինքը իսկապես ունի այդ երեք հատկությունները լիդերական։ Դե մի կետ նշեր։ Արդյունքում այս ամբողջ գիտելիքը այս ճշտի վերցնելով մենք ստանանք մի այնպիսի հավատարան կերպար մեր մեջ, մեր լիդերների մեջ, ով մտածում է որպես առաջնորդ, ով փորձված է, ով ունի արդյունավետ միջոցներ, ու ամենակարևորը, եթե այսօրվա վերցած գիտելիքները մենք նպաստենք նրան, որ լինենք նախ առաջնորդներ, ապա գտնենք հավանական առաջնորդներ և նրանց սովորեցնենք դառնալու լիդերներ, որպեսզի մեր բիզնեսը լինի ամուր և մենք ունենանք շատ-շատ գեներալներ։ Շատ շնորհակալ եմ, արդեն մենք 45 հոգի ենք, շատ շնորհակալ եմ, որ ներկա գտնվեցիք եթերին, բոլորին խորհուրդ եմ տալիս ամբողջական գրքի տարբերակը կարդալ, որովհետև գրքում շատ խոսուն օրինակներ են, որոնք ձեր մեջ այնպես նստված կթողնի, որ դու կարողանաք ցանցային բիզնեսն ավելի արդյունավետ վարել։ Շատ շնորհակալ եմ, որ ներկա եք։ Այսօրվա
Oder avarten es երեքուն avarten եսպես եւս մեկ անգամ շնորհակալ լինելու այսօրվա օրվան կոնկրետ ես այսօր համարում եմ շնորհակալական խոսք հայտնել իմ գեներալներին որովհետեւ այս բիզնեսում երբ որ դու գտնում ես մարդիկ ով մտածում են ով շնչում են ով ապրում են նույն կեր բիզնեսով դա հարստություն է դա այն է երբ որ դու ես պահին ունես ոչ թե 2 ձեռ, այլ 8-10 ձեռ, դա ցանցային բիզնեսի այն հարստությունն է, որ դու կարող ես քո չեքը մեծացնել նաև այն պահին, երբ որ դու ինչ-որ ծովափին պարտած հյութ ես վայելում, այդ պահին քո ստեղծած համաճաշը քո գեներալների միջոցով դուպլիկացնում ու հարստացնում է ոչ միայն իրենց, այլ նաև ձեզ։ Առողջ եղեք, դրական եղեք, որովհետև առողջ լինելու համար լավ տրամադրությունը, լավ մտքերը, դրական մտածելակերպը առաջնային պայման են։ Այսօրվա ձեր մտքերը կերտում են վաղվա ձեր միտքը և ձեր կյանքը։ Լավ օր եմ ձեզ մաղթում, լավ երեկո եմ մաղթում, շնորհակալ եմ եթերի համար։